թե չեմ սխալվում, կարելի ասել, որ փոքր վիրահատություն է տարել Վերանի խորոչում, դրա հետ կապված է միգուցե, ես նույնպես անակնկալի երկարով չէր եկել, բայց գիտեի ուր պատորը, որ շատ վատ է ինքնասկացողությունը։ Ինչ որ բերման ենթարկելուց են առաջացել այդ խնդիրները նաև ատամնաշարի հետ կապված, մենք այդ մասին պան Վարսեղյանները հայտարարություն արել, որ բռնության ինքը ենթարկվել, նախաքննության ընթացքում այդ մասին հայտարարություններ եղել են եւ դա նույնպես նպաստել է, որպեսզի առաջանային այդ խնդիրները, ամբողջ ատամնաշարը շարժվում էր։ Այսինքն կմանամասնեք բռնության ենթարկել ձերբակալելիս, այո, ձերբակալելիս։ Ու ձերբակալելիս, երբ որ այդ օպերատիվ հետախուզական միջոցառումը իրականացնելիս, մենք գտնում ենք, որ ոչ համաչափ ուժ է կիրառվել եւ բռնության է ենթարկվել։ Այսինքն դիմադրել է Իշխան Բարսեղյանը։ Իշխան Բարսեղյանի դիմադրության մասին չէ խոսքը, երբ որ նրան փորձել են բերման ենթարկել, հենց այդ ժամանակ, որի ընթացքում են նա ստացել են մարմնական վնասվածքներ, նաեւ դեմքի ներողություն, դեմքի հատվածում։ Իսկ ներկայումս բուժօգնություն ստանում է։ Այո, բուժօգնություն է ստանում եւ Երևան քրեակատարողական հիմնարկում է ստանում եւ համապատասխան կլինիկայում է ստանում, ուղեկցող դասակ ուղեկցում է եւ ստանում է։ Դեպքում երկու անգամ ստացել է։ Տիկին Արփակյան, մի փոքր խնդրում արամասնեք, ասացիք, որ ձերբակալելիս ոչ համաչափ ուժ են գործադրվել, այսինքն ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից, եւ այդ մասով կա ձեր իշխանության քրեական գործառած, ինչ փունում է քրեական գործի ընթացքում Իշխան Բարսեղյանի հաղորդում չի տվել Իշխան Բարսեղյանը, սակայն դա քննարկման թեմա դարձել է, իսկ ընդհանուր բռնության վերաբերյալ իհարկե պաշտպանական կողմը մեծ աշխատանքների սպահին տանում, աշխատանքները երբ որ պատրաստ կլինեն համապատասխան հայտարարություններով մենք հանդեսանում։ Դատաբժշկական փորձակնություն, դատաբժշկական փորձակնություն նույնպես կատարվել է, որը մեզ չի բավարարում, դա նույնպես քննարկման եւ հետագա ընթացքը լուծելու հարցում։ Չի բավարարում, այսինքն վնասվածքները ըստեղության չեն նշվել։ Վնասվածքները ըստեղության նշվել են, սակայն նրա մարմնական վնասվածքների չափը եւ հետագա բարույթ իրականացնող մարմնի որոշումը մեզ չի բավարարում, եւ այդ առումով պաշտպանական թիմը աշխատում է համապատասխան փուլում, արդեն միջնորդությամբ հանդես կգանք, նաեւ կարծում եմ, որ մամուլով